Քան որ շատ հակասական ապնդումների իշխանությունը ասում է, որ քրեական վարույթ կա, մեղադրանք կա, հանցանք կա, պիտի այդ մարդը պատասխանատվության ենթարկվի, ընդդիմությունը պնդում է, որ ամեն դեպքում քաղաքական հետապնդում է սա, զուտ մարդու իրավունքների տեսանկյունից, էլի ձեր կարծիքն է, ձեր պնդումներն է հետաքրքիր լսել։ Ինձ համար մշտապես Հայաստանում, հատկապես վերջին տարիներին, մտահոգել է հետևյալ կարևորագույն իրողությունը, որ մենք անընդհատ բախվում ենք, դա ընտրովի արդարադատությունն է։ Այսինքն Հայաստանում անընդհատ շարունակ արձանագրում ենք ընտրովի արդարադատության դրսևորումներ, և այս կալանքի որոշումը կարող ենք համարել հենց ընտրովի արդարադատության դրսևորում, որովհետև երբ որ անհրաժեշտ է, մարդիկ ներվում են, երբ որ անհրաժեշտ է, մարդկանց հանցանքների նկատմամբ ուղղակի փակում են աչքերը իշխանությունները, բայց երբ որ օրինակ Խաչատուրովը կարող է մասնակցել հանրահավաքներին, իսկ հանրահավաքից հետո նրա նկատմամբ ուշադրությունը էլ ավելի մեծ է լինում և անխուսափելի է դառնում չակերտավոր կալանքը, սա նշանակում է, որ գործ ունենք դասական ընտրովի արդարադատության օրինակի հետ, ինչը դատապարտելի է և որևէ դեպքում չի կարող լինել համոզիչ, ինչքան էլ որ իրավաբանությունը փորձի ինչ-որ փաստարկներ բերել։ Եվ ես կուզենայի նաև մի կարևոր իրողության վրա ուշադրություն դարձնել, բանակում տեղի ունեցող և տեղի ունեցած իրադարձությունները տարբեր քրեական գործերի շրջանակներում քննվում են, բայց ելի եմ ուզում ուշադրություն դարձնել բոլոր այն մարդիկ, ովքեր որ հակադրվել են Նիկոլ Փաշինյանի իշխանությանը, այսօր այս կամ այն կերպ դատապարտվում են կամ գոնե մեղադրյալի աթոռին են, եթե նույնիսկ ազատության մեջ են, իսկ այն մարդիկ, ովքեր Նիկոլ Փաշինյանին չեն քննադատել, ստացել են պաշտոններ կամ վայելում են այդ ազատությունը, դասական և վառ օրինակը Պաշտպանության նախկին նախարար Վաղար Շաքարությունյանի դեպքն է, որի օրոք տեղի են ունեցել նույն հայտարարակ երևույթները, ինչ որ էին և ինչ որ են, բայց Վաղար Շաքարությունյանը այսօր զբաղեցնում է Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի դեսպանի պաշտոնը և որևէ կերպ քրեական որևէ գործի մեջ չի ներգրավում։ Սա ինձ համար արդեն օրինակ է և բավական գնահատականը չեսնելու համար, որ տեղի է ունենում ընտրովի արդարադատություն, իսկ դա մերժելի է։ Ատիկին Թովմասյան, Սեյրան Օհանյան, հիմա Խաչատուրը, ինչի հիմա և ինչի է ձգտում իշխանությունը, որտեղ ըստ հրապարակումների պատրաստվում են ինչ-որ բան հանցնել նաև Տավուշից և նաև դրա համար են կենտրոնացել Խաչատուրովի վրա։ Ես կարծում եմ այստեղ ոչ թե ինչ-որ քայլ անելուց առաջ է, այլ ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի իշխանությունը առաջին օրվանից մի խնդիր է իր առջև դրել, բոլոր հնարավոր, քիչ թե շատ հեղինակություն ունեցող, քիչ թե շատ ազդեցություն ունեցող հասարակության տարբեր շերտերի ներկայացուցիչներին ուղղակի չզոքացնելը, դրանք կլինեն մշակութային գործիչներ, դրանք կլինեն ներողություն, նրանք կարող են լինել նաև սպորտային ոլորտի ներկայացուցիչներ, նրանք կարող են լինել քաղաքական գործիչներ կամ հենց ռազմական գործիչներ, բոլոր մարդիկ, ովքեր որ ինչ որ ազդեցություն ունեն ինչ որ շրջանակների վրա, այսինքն նրանց խոսքը լսելի կամ հասկանալի է կոնկրետ շրջանակների կողմից, նրանց դիտարկում են իշխանությունները որպես վտանգ, իսկ վտանգը հստակ և արագ տեմպերով չզոքացնում են։